Արդեն կարծես օրինաչափություն է դառնում ոստիկանների կողմից քաղաքացիների նկատմամբ բիրտուժի գործադրումը, ընդ որում խոսքը չի գնում ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց մասին։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում երկրորդ դեպքն է, երբ կարմիր բերետավորները բռնի ուժ են կիրառել բնակիչների, այդ թվում երեխաների հանդեպ։ Նոր Նորքի 7-րդ զանգվածում տեղի ունեցած ոստիկանական բռնի գործողությունների հետևանքները փլատակների տեսք ունեն։ Հոկտեմբերի 20-ին Հունան Ավետիսյան 5 հասցեում հավաքվել էին տասնյակից ավելի ոստիկաններ ու քաղաքապետարանի աշխատակիցներ։ Եկել էին առանց ծանուցման ապամոնտաժելու երկու ավտոտնակները, որոնք կառուցվել էին Աղբանոցի վերածված տարածքում։ Չնայած քաղաքացիների պնդմանը քանդելու մասին որոշումը այդպես էլ չի ներկայացվել։ Ոստիկանական մեծ թվով ուժեր էին կուտակվել ու ինչպես բնակիչներն են ասում, հրահրել են հրմշտոց, ինչի հետևանքով բնակիչներից ոմանք բերման են ենթարկվել։ Ոչ մի որոշում ցույց չեն տալի, անընդհատ ձգձգում են, մտեք սայթը տեսեք, մտնում ենք սայթ, ոչ մի բան չկա, ասում եմ դուք ինձ գրավոր ներկայացրեք։ Արդյունքում ոչ մի գրավոր ներկայացում բան չի եղել, մարդու իրավունքների պաշտպանին զանգարեցին, ասացին նկարեք, ուղարկեք։ Մի պահ ընդհանրապես տվել են, նկարել են եւ տեսանք, որ պեչատը կապույտը չի եւ Հայկ Մարությանի ստորագրությունը այնտեղ չկար։ Մենք համոզեցին, որ եթե մի բանը ավտոմեքենան քաշենք այս կողմ, ընդհանրապես մի պատը եւ բանը կանենք տեսողական խապկանք ստեղծելու համար։ Ի վերջո, բիրտ ձևով լցվեցին այստեղ, ոստիկանները շատ հանգիստ կանգնած էին, ոչ մի բան չէին անում։ Եկան կարմիր բերետավորները, ոնց որ մտնեին, չգիտեմ, մի տարածք, որտեղ ամբողջը հանցագործներ էին, նրանք դիտարկում էին կանանց որպես հանցագործ, քարշ էին տալի պոլերին, երեխեքին թափ տալով, ամուսուն մեր հարևանուհու ամուսուն ծեծելով։ Եթե վիդեոները նայեք, կտեսնեք, որ տղաները ասում են սադրանքի մի ենթարկեք, այսինքն բերետավորները անընդհատ հրահարում են, որ բոլորին հավաքեն տանեն, իրանց բիրտ գործողությունը կատարեն։ Ի վերջո մեկին ծեծեցին, քցեցին անընդհատ, ասենց կինը ուշագնաց ընկել է այդ ավտոմեքենայի ակի կողքը, քշի, քշի, դրան տար, քշի տար։ Մյուսին քաշքշում են անընդհատ, ի վերջո հասան նրան, որ իրանց բիրտ գործողությունները պիտի իրականացնեն։ Անում են անխնա, այսենց թողեցին, ասում են պարոն ոստիկան, եթե ասենց հմայքով նայում եք այս ամեն ինչին, ի վերջո սա հայի ձեռագիր չի, այ շինարարա, ինչ եք պատրաստում, այստեղ ինչ պիտի լինի ձեր կարծիքով, որ չի եղել։ Հրահրեցին, մենք եկել ենք, պիտի քանդենք։ Տեսան ոստիկանները բան չեն անում, ոչ մի ժողովուրդը հանգիստ կանգնած ամարտի հարևաններ, ասում են մենք ոչ մի բողոք չունենք, ի վերջո այստեղ այնպես չի, որ ուժի բան կլինի։ Հրահրեցին, բերետավորները եկան, սկսեցին քաշքշել։ Մեր հարևանի մայրիկը շատ վատ էր զգում, սիրտը արդեն վատ էր, նրանք այսպես բրթում են, աճ բրթում են, ցախ մյուս երեխային բրթում են, մամային գցում են գետնին, այն մյուսին ենք խփեցին, կինը ուշագնացա լինում, ուշագնաց կնոջ, այսպես քաշ են տալի ավտոյի տակ։ Ի վերջո հասան իրանց բիրտ գործողություններին, վերջում էլ հաղթական, սենց նայելով իրանց հետաքրքիր ձեռագրին, սենց գնացին։ Ես չեմ կարծում, որ սա հայի ձեռագիր է ամեն դեպքում։ Ոստիկաններն ու քաղաքապետարանի աշխատակիցները տարածքային ժամանել 16:00-ի սահմաններում, բայց շինությունը քանդել 21:00-ին։ Ռաֆայելն էլ սովորականի պես տուն է ժամանել ու նկատել 7 տասնյակ ոստիկանների ճանապարհին մեքենայով լի բերետավորների։ Ավտոտնակների կառուցման համար ահռելի գումար էին ծախսել բնակիչները, խնդրել են թույլ տալ ինքնուրույն ապամոնտաժել գույքը չփչացնելու համար։ Ռաֆայելը պնդել է, թե տանիքից չի իջնի, որպեսզի գոնե դարպասները հասցնեն հեռացնել։ Քաշքշուկը սկսվեց, երբ ոստիկանները անչափահասին փորձել են բերման ենթարկել։ Երեխաների նկատմամբ այն որ բռնություն են գործադրում, թոշակառուկը նանիք են լինում, աղջիկներ են լինում, բոլորին քաշելով, հարվածներ հասցնելով, մեր ընկերոջը այն որ հարվածներ են հասցնում, նստացնում են իրանց մեքենան, տանում են Նոր Նորքի բաժին ոստիկանության, մեքենայի մեջ ճամփին հարվածներ հասցնելով, այն որ աչքը կապտած էլի։ Ստեղ ուրեմն երեխաները ոնց որ սս կրիշտ էին երեխաները, ասին մեր խաղալու տեղն է, երեխաներին վերևից քաշելով իջացրել են, ես մնացել եմ մենակ վերևը, որ ասցի չեմ իջնում վերևից, որ չլիներ էլ ես վիճակը, հասցնեն գոնե վառոդները հանենք, մեզ դες թողել են մենակ վառոդներն ենք հանել, բայց այն որ տենում եք էլի վիճակը, ուրեմն դրանից հետո ստեղ զանգումա իրանց բանը, Հիվարքյան ասեմ, ոստիկանության Նոր Նորքի բաժնի պետի օպեր գծով տեղակալնա զանգում, չգիտեմ այնտեղ օգնող ուժ է գալի, թե ինչ է գալի, մտամ 70-80 հոգին ստեղ քիչ են, ավելի են շատացնում ստեղ, մենք իրանց չենք դիմադրել, մենք այդ որ ասում են իրանք պատրաստված են եղել, այս հայատ պետի պատրաստված մտնենք, կամ եսի մինչ այդպես բան չի եղել, ստեղ եղելա մեր ընկերը, սպասելա մենակով տնից տան շորերով, իմացելա որ եկել են քանդելու, մենակով հելելա իրանց դիմավորելա,
Այն որ չել զանգել դաժե ասեմ, մենք եկել ենք հայատ, նոր տեսել ենք այս վիճակն է, որ իրանք հարցակվել են։ Չի եղել էլի, որ մենք պատրաստվենք։ Ուրեմն ստեղ կանանց, որ երեխաներին հերաշտում են, 14 տարեկան երեխուն, մի քիչ ինքը պոնչո թմբլ երեխա է, գիտեն թե երևի մի 25 տարեկան տղա է։ Այն որ ցած բարձրացրեցին, որ պիտի տանանեն, մեր ընկերը ասաց, այն որ երեխա է, էլի անչափահաս երեխա է, իրան մի հերացեք, էսի չի կանում, ուզում էին տանեն բաժին, էլի։ Ոնց անչափահասա բան, ըտեից մեր ընկերը բորբոքվա, ասես չի կարելի տես բաներ մի արեք ու քաշքշուկը գնաց, սկսեցին հարվածնել հասցնել, ստեղից հարվածներ հասցնելով մեր ընկերը չտարել են, ընդ է իրանց մեքենան կայնած այնտեղ, վիդեոներում կա, ամեն բան նկարած է, էլի կա մեր մոտ, հետո մենք ստե ունենք տարբեր իրավաբաններ, մեր փաստաբանին հարվածներ հասցնելով տարան մեքենայի մեջ նստած, ուզում էին ավելի ճիշտ մեքենայի մեջ նստածնային, մեր ընկերը ասելա մեր փաստաբանն է, փաստաբանի թողում են ու ասում են կներեք, մեր փաստաբանը ստեղ որ մեր շահերը պաշտպանի, մեր փաստաբանին այն որ հարվածներ հասցնելով տանում են։ Միայն 600 000 դրամ արժեր ավտոտնակի դարպասը բնակիչները հույս ունեին ընտրություններից հետո նման գործողությունների ականատես չէին լինի, բայց ոստիկանների ոչ մարդկային վերաբերմունքը մինչև օրս հանգիստ չի տալիս։ Հիշում են անգամ իրավապահի խոսքերը, երբ ընդել է, թե պրինցիպի հարց է, հենց այդ օրը կառույցները ապամոնտաժել է։ Մեզ ոչ մի ծանուցում մեզ չեն տվել, որ այսօր գալու են քանդելու։ Իրանք պատահական եկել են, մենք զանգել ենք մարդու ժամը 4-ի կողմերը եւ ոչ աշխատանքային ժամին իրանք քանդել են ժամը 9-ին ամբողջը, թաղամասը, ամբողջը, այնենց բաներ, այնենց ձեներ էր գալի իրանք քանդելուց, որ սաղ սարսափած լավ, այս ինչա կատարում, որ իրավունք չունեն ոչ աշխատանքային ժամին գան։ Ի վերջո մարդու իրավունքների պաշտպանին զանգարեցինք եւ նրան ասեց, որ իրավունք ունեք դուք 2 ամիս, այսինքն հնարավորություն ունեք որոշում կայացնելու պահից, դուք ինչ որ քայլեր ձեռնարկեք, դիտեք դատա դիմեք դատարան եւ ինչ որ հարց ուրիշ ձև լուծվի։ Մի միլիցիա, մի ոստիկան ասում է, սա պրինցիպի հարց է, այսօր պիտի քանդվի, այսքանս հավաքվել ենք։ Այսինքն հայի ստեղծածը պրինցիպի հարց է քանդվի, տենց պրինցիպ ունենայիք, հայրենիքը մեր պաշտպանեք, նույն պրինցիպով շարժվենք առաջ։ 9 տարի կանգունությունների վրա կառուցված ավտոտնակները ամբողջական պատրաստ են եղել տարեսկզբից։ Հուլիսին բնակիչներին ակտավորել են, պարտավորեցնելով 400 000 դրամ վճարել գոյություն ունեցող ավտոտնակի վրա երկաթեսյուներին բետոն ամրացնելու համար։ Եթե դուք օրինագիծ ստեղծեք, որ ես որպես օրինական քաղաքացի, օրենքը սիրող, ես բերեմ ձեր գումարը վճարեմ եւ կառուցեմ սա, դուք եկեք խիստ նորմերով տեսեք, եթե համապատասխանում է, թույլատրեք։ Չի համապատասխանում, թույլատրեք։ Կամ եթե պատրաստված է, եկեք նայեք էլի նորմերը, եթե շարքի նա, եթե ինչ որ մի բանի խանգարում է, տուժու տուգանք դրեք, այդ գումարը լցրեք բյուջեի վերջո, եթե ես այդքան ծախս եմ արել, այդքան ամեն ինչը արե պատրաստել ենք, քանդում եք, ինչ օգուտ ձեզ, երկիր, որպես քեզ ինչ օգուտ, զուտ նրա համար, որ շոու տեսեք, ես եթե այդպես տենց օրինականա, բոլոր շինությունները տեսնում ենք, անօրինական սնկի պես բուսնում ենք, կարողացեք նրանց վրա, թե զուտ անմեղ, չգիտեմ, օրինապաշտ քաղաքացիների վրա, կամ մի բան էլ, մի հարց էլ եմ ուզում քննարկել, ավտոտնակներ չենք թույլատրում, լավ, ուրեմն պետք է ստեղծենք այնպիսի երկիր, որ ես իմ ավտոն թողեմ դրսում եւ առավոտյան գտնեմ նույն վիճակում, ինչ որ թողել եմ, ոչ թե տեսնեմ համարները գողացել են, անհայտ մարդիկ զանգում ասում են, այս համարով զանգեք եւ ձեզ կասեմ տեղը գգաք համարը կվերցնեք, կամ տեսնում եմ ապակիները կոտրած, ակերը ծակած, չգիտեմ ինչ, եթե այդքան օրինապաշտ ենք, ստեղծենք ապահով երկիր, թե մենակ մեր վրա է օրենքը գործում եւ բիրձ ձևով ասում եմ ձեզ, վիդեոները կան այդ բերետավորները, ինչ չգիտեմ, տհաճ, թուրքի նման, այդ ամեն ինչ անում են, այդ տենց կազմ ու պատրաստ, գնայք սահմանը պահեք, որ անմեղ զոհերը այդքան շատ չլինեն։ Ավտոտնակների շարքից 2-ը արդեն քանդված է, տարածքը վերածվել է աղբանոցի։ Շենքի բնակիչներն են հավաքելու ավերակները երեխաների անվտանգության համար։ Չնայած որ ավտոտնակը արդեն հողին է հավասարեցված, միևնույնն է, շարունակելու են խնդիրներից այնքան խոսել, ինչև քաղաքապետը ուշադրություն դարձնի, թե ինչպես են կարմիր վերետավորները իրականացնում ապամոնտաժման աշխատանքները։ Ցանկություն ունեն անգամ հանդիպելու Երևանի քաղաքապետին։